Եկին այսօրի հարցազրույցների ժամն է մեր հերոստատաղավարում, այս րոպեներին հյուրընկալել եմ 8-րդ գումարման ազգային ժողովի Հայաստան խմբակցության պատգամավոր և ընդհանապես Հայաստան դաշինքի մաս կազմող վերացնվող Հայաստան կուսակցության փոխնախագահ Տեկին Աննա Գրիգորյանին, բարի երեկո, Տեկին Գրիգորյան, նոր գումարման խորհրդարանի աշխատանքի առաջին նիստը արդեն վստահաբար այսպես կարող ենք ասել, տարբերվում է դրա նախորդների առաջին օրերի աշխատանքից, Հայաստան խմբակցությունը և նրա հետ նաև մյուս ընդդիմադիր պատիվ ունեմ խմբակցությունը բարձրացրել են երկու սյունեցիների ձեր խմբակցությունից պատգամավորների հարցը, դա սկզբունքային հարց է, որքան հասկանում ենք, նամանավանդ հենց իրենց լուսանակարներով, շապիկներով եք այնտեղ ներկա։ Իհարկե սկզբունքային հարցը, որովհետև ընտրված պատգամավորներ Մխիթար Զաքարյանն ու Արթուր Սարգսյանն այս պահին գտնվում են կալանքի տակ, որն իհարկե հակաօրինական է։ Քանի որ նրանք երկուսն էլ արդեն իսկ ընտրված պատգամավորներն են, այսինքն նրանց սահմանադրական իրավիճակն ու կարգավիճակը փոխվել է, այսինքն նրանք ոչ թե պարզապես թեկնածուներ են, այլ արդեն ընտրված պատգամավորներ են, հետևաբար անձեռնմխելիությունը հաղթահարված չէ, այն պետք է հաղթահարվեր ազգային ժողովում, մեծ հաշվով ազգային ժողովի մանդատ չի տվել, որպեսզի անձեռնմխելիություն զրկվեն այս երկու պատգամավորները, հետևաբար ցավալիորեն պետք է արձանագրել, որ ազգային ժողովը սկսվեց օրենքի կոպիտ խախտումներով։ Այո, մեզ համար սկզբունքային է, որովհետև մեր երկու պատգամավորները, ինչպես նաև Քաջարյան համայնքի ղեկավարը Մանվել Փարամազյանը, Գորիս համայնքի ղեկավարը Արուշ Արուշանյանը եւ մնացած մեր ընկերները Արամ Գասպարյանը, Սուրեն Օհանջանյանը։ Նրանք ամբողջ պատերազմի ընթացքում իրենց երկին են ծառայել եւ այսօր այս իշխանությունների կողմից ուղղակի կարված գործերի արդյունքում նրանք պատիժ են կրում։ Ես այսօր իմ հարցը ձևակերպելիս նրա մասին էլ խոսեցի, որ ես լինելով 7-րդ գումարման ազգային ժողովի պատգամավոր տարբեր փորձեր եմ կատարել նրանց տեսակցության գնալու, բայց նույնիսկ ազգային ժողովի պատգամավորին տեսակցություններն արգելված են, կա հստակ արդարադատության նախարարության հրաման, որով արգելվում է տեսակցությունները վերջիններիս հետ, ինչն ուղղակի անհասկանալի է, հատկապես եթե համեմատում ենք, որ օրինակ 7-րդ գումարման ազգային ժողովի մեկ այլ պատգամավոր Արման Բաբաջանյանը տեսակցել էր թիմ 1 ահաբեկիչ Նայիրի Հունանյանին, այսինքն Նայիրի Հունանյան ահաբեկչի հետ պատգամավորը կարող է գնալ տեսակցել, իսկ ես որպես ազգային ժողովի պատգամավոր չէի կարող տեսակցել մեր գործընկերներին, ինչն ուղղակի աբսուրդ է։ Այո, մեզ համար սկզբունքային է, եւ սա ոչ միայն սկզբունքային է, որովհետեւ այս երկու պատգամավորները Հայաստան դաշինքի անդամներ են, այլ ուղղակի օրինականության խնդիր կա։ Որևէ այլ խմբակցության ներկայացուցիչ լիներ, մենք նույն հարցը բարձրաձայնելու ենք, որովհետև եթե ուզում ենք ազգային ժողովի աշխատանքները նորմալ հունով ընթանան, ապա այն օրինականության դաշտ պետք է բերել, իսկ քանի նրանք դեռ մեր պատգամավորները ազգային ժողովի դալիճում նստած չեն իրացնում իրենց լիազորությունները, մենք չենք կարող ասել, որ նորմալ հունով գնալու ազգային ժողովի աշխատանքները։ Ձեր խմբակցությունից ելույթներին նախ հակադարձում են ԿՊԱ-ական պատգամավոր Վլադիմիր Վարդանյանը, նա հղում էր անում նաև գլխավոր դատախազությանը եւ հենց դատախազությունն էլ օրվա ընթացքում հայտարարություն է տարածել, խնդրելով ուշադրություն դարձնել իրավական ընթացակարգերին։ Մի երկու հատված այդտեղից այդ հայտարարությունից գլխավոր դատախազության մեջ բերեմ։ Ազգային ժողովի պատգամավորի անձեռնմխելիությունը վերաբերում է նրա նկատմամբ քրեական հետապնդում հարուցելուն եւ նրան ազատությունից զրկելուն։ Ազգային ժողովի պատգամավորի գործունեության սահմանադրական այս երաշխիքը ակնհայտորեն ենթադրում է, որ քրեական հետապնդումը ազգային ժողովի պատգամավորի նկատմամբ կարող է սկսվել, իսկ ազատությունից զրկում ենթադրող հարկադրանքի միջոցը կարող է կիրառվել միայն ազգային ժողովի համաձայնությամբ, այն ոչ մի դեպքում չի ենթադրում, որ ազգային ժողովից համաձայնություն պետք է հայցվի եւ ազգային ժողովը համաձայնություն պետք է տա նաեւ նախքան պատգամավորի կարգավիճակ ստանալու անձի նկատմամբ սկսված քրեական հետապնդումը կամ արդեն իսկ տեղի ունեցած ազատությունից զրկմանը, ավելին դիմումում նշված անձին, քանիսանալով ազգային ժողովի պատգամավորության թեկնածու, ազատությունից զրկվել են Հայաստանի ընտրական օրենսգրիք սահմանադրական օրենքի 93-րդ հոդվածով սահմանված երաշխիքի պահպանմամբ, այն է կենտրոնական ընտրական հանձնաժողովի համաձայնությամբ, իսկ ազգային ժողովի պատգամավորի կարգավիճակ ձեռք բերելուց հետո նույն հարցով նաև ազգային ժողովի համաձայնություն ստանալու պահանջ նախատեսված չէ, այսպես նշվում է գլխավոր դատախազությունը։ Դուք հակառակ պատկերն եք ներկայացնում։ Իհարկե, ակնհայտորեն նախատեսված
ստացված էր, այո, կենտրոնական ընտրական հանձնաժողով որպես ազգային ժողովի պատգամավորի թեկնածու, այո, այդ ժամանակ կենտրոնական ընտրական հանձնաժողովն է թույլ տվել, որպեսզի քրեական հետապնդում իրականացվեն, նշել անձանց նկատմամբ, բայց նրանք արդեն ոչ թե թեկնածուներ են, այլ ընտրված պատգամավորներ են, եւ ազգային ժողովը անձեռնմխելիություն տրամադրում այս պատգամավորներին, հետեւաբար նոր ընթացակարգ, այսինքն դարձան դատախազություն, դատախազը պետք է գար դատախազը պետք է գար ազգային ժողով եւ հայցեր թույլտություն, որպեսզի նրանց նկատմամբ շարունակվեր քերիական հետապնդումը եւ որպեսզի նրանք մնային կալանքի տակ, որը տեղի չի ունեցել։ Այսինքն մեծ հաշվով այստեղ նույնիսկ իրավաբանական հանրույթում շատ մեծ տարակարծություն չկա, սա միանշանակ է, որ պետք էր լիներ ազգային ժողովի թույլտվությունը։ Ավելին, մենք այս հարցով պատրաստում ենք դիմել սահմանադրական դատարան, նման նախադեպ երբևէ տեղի երբևէ չի եղել, երբ ազգային ժողովի նոր ընտիր պատգամավորը կալանքի տակ լինի եւ թույլտվություն չհայցվի ազգային ժողովից, եւ հետեւաբար մենք այս հարցով պատրաստում ենք դիմել սահմանադրական դատարան, որպեսզի նախադեպային լինի եւ անթույլատրելի լինի հետագայում նման սցենարի կրկնողությունը։ Այսինքն այդպես է հարցի լուծումը տեսնում, դուք նշում եք նաեւ, որ տարակարծություն իրավաբանների, իրավագետների միջավայրում այս շրջանակներում չկա, բայց տարակարծություն, այլ կարծիք հայտնում է օրինակ ԿՊԱԿ-ական պատգամավորը։ Դե բնականաբար, որովհետև այդ կուսակցությունը, ինչպես նաև դատախազությունը, որ մեծ հաշվով այս պահին ծառայում է գործող իշխանություններին, պարզապես քաղաքական հետապնդում են իրականացում։ Իսկ եթե քաղաքական հետապնդում ես իրականացում, ինչ որ ենթադրյալ հոդված փորձում ես կարել այդ քաղաքական հետապնդումը որևէ ձև ներկայացնելու համար, սա ակնհայտ է։ Շատ քիչ, ամենայն դեպս այսօր շրջանառվող այն բոլոր տեսակետները, որոնք ես անձամբ եմ կարդացել իրավաբանների կողմից հնչեցված, բոլորն այն մասին էին, որ այո, ազգային ժողովը պետք է թույլատրի, որպեսզի շարունակվեն հետագա քրեական հետապնդումը։ Եվ սահմանադրական դատարան դիմելով ի վերջո վերջնական հանգուցալուծումը կլինի իհարկե։ Այժմ ձեր գործընկերները Մխիթար Զաքարյանը, Արթուր Սարգսյանը, նաև Արուշ Արուշանյանը, Մանվել Փարամազյանը եւ մյուսները ինչ վիճակում են դուք իրենց կամ ձեր թիմից որևէ մեկը փաստորեն հնարավորություն չունի իրենց այցելելու, բացի փաստաբաններից, որքան հասկանում եմ։ Որևէ մեկը հնարավորություն չունի այցելելու։ Նույնիսկ փաստաբանները, թե փաստաբանները։ Չէ, փաստաբանները բնականաբար իրենց գործառույթներն իրականացնում են, բայց ամբողջ հարցն էլ դա է, որ լավ, ի՞նչ են արել այս մարդիկ, որ նույնիսկ ազգային ժողովի պատգամավորը չի կարողանում այցելել նրանց։ Սա ուղղակի աբսուրդ էր։ Ես այսօր նույն այդ հարցի մեջ ձևակերպելիս ասացի, մենք ստորագրահավաք էինք իրականացնում։ Մեկ օր թույլատրել են ստորագրահավաք իրականացրել, հաջորդ օրը արգելել են ստորագրահավաք ի պաշտպանություն մեր համայնքապետերի։ Ստորագրահավաքը եւ Սյունիքում էր եւ Երևանում էր։ Եվ Երևանում, Սյունիքում կարծես թե խոչընդոտներ չեն ստեղծել, բայց Երևանում խոչընդոտներ ստեղծել են։ Հասկանում եք, երբևէ նման դեպք չի եղել, որ ստորագրահավաք արգելվի։ Ավելին, մեզ հստակ զգուշացվել է, որ եթե նույնիսկ պաստառները չլինեն, լինի ուղղակի ենթադրենք մի աղջիկ կամ տղա, որ վերնաշապիկը կկրի նկարներով մեր համայնքապետերի, ապա նա բերմանքը ենթարկվի։ Որ օրենքի հիման վրա ուզում եմ հասկանալ։ Իրավական աբսուրդի մեջ ենք մենք ապրում, այսինքն ես իհարկե այնտեղ հավանաբար ինչ որ հոդվածներ առաջ են բերում, բայց դուք քաղաքական ենթատեքստը էստեղ տեսեք։ Ստորագրահավաք երբևէ չի արգելվել, բայց այս դեպքում նույնիսկ արգելվում են։ Սա ակնհայտ քաղաքական հետապնդումներ են եւ շատ զարմանալի է, որ դեռևս իշխանության ֆրակցիայում գտնվում է մեկը, որ գոնե փոխանակ ամաչի ընդհանրապես ձայն չհանի, դեռ կարողանում է պաշտպանել այս ամբողջ գործընթացները։ Տիկին Գրիգորյան, գործող իշխանական թիմն ու իրավապահները միմյանց հաջորդելով պնդում են, որ տվյալ պաշտոնատար անձանց հարցը զուտ իրավական տիրույթում է, քրական գործերում փաստեր են առկա, նրանք են պնդում, որոնցով էլ կասկածվում կամ մեղադրվելու են այդ անձին հանցագործության համար, դուք հակադարձում եք, պնդում եք, որ այդ ամենը շինծու գործեր են, քաղաքական հետապնդում բռնաճնշում է, լավ, այս ամենի հանգուցալուծումը որտեղ եք տեսնում։ Մենք մեր պայքարը շարունակում ենք, անդադար բարձրաձայնելու ենք այս խնդիրների մասին։ Իրավական սնանկությունը գործերի դեռևս դատարանում ապացուցվելու է, ես վստահ եմ սրանում, որովհետև իրականում փոքրինչ մանրամասն ծանոթանալով գործերին հասկանում ես, որ որևէ հիմք չկա, ապացուցողական բազան այնքան թույլ է, որ վաղ թե ուշ իհարկե տղաներին ազատ են արձակելու։
Սա պարզապես վերաշխնդրություն է, որ փորձում են իրականացնել իշխանության ներկայացուցիչները այն մարդկանց նկատմամբ, ովքեր առաջինը ոտքի կանգնեցին վերջիններից մերժելու։ Սա բոլորիս է հասկանալի։ Չի բացառվում նաև, որ հերթական զիջումներից առաջ են գնում այս քայլերի, Սյունիքում զիջումների մասին է խոսքը, և մենք լավ գիտենք, որ հենց այս տղաներն էին, որ իրականացնում էին Սյունիքի ինքնապաշտպանությունը, և մեծ հաշվով ջարդերով էին նկատի ունեք։ Այո, կազմակերպում էին, այո, պատերազմի ընթացքում նրանք թող չմոռանան, երբ վարչապետ այն ժամանակ դեռ գնացել էր Սյունիք, կանչել էր բոլորին, այդ թվում նաև համայնքապետերին, և ասել էր, որ դուք պետք է կազմակերպեք Սյունիքի ինքնապաշտպանությունը, և բոլորը կազմակերպվեցին, ջոկատներ կազմեցին, սեփական ներդրումներն իրականացրեցին, այնտեղ բնագծեր կառուցեցին, ոչ մի միլիմետր հետ չքաշվեցին, մինչև դեկտեմբերի 17-ին դավադիր կերպով հրաման իջեցվեց, որ մենք պետք է լքենք մեր դիրքերը, և փաստացի կերպով ամբողջությամբ կահավորված դիրքերը, տարբեր մեխանիզմներ էին կառուցել, նույնիսկ հիմա, որ հիշում եմ մանրամասն, թե ինչպիսի աշխատանքեր, մեծածավալ աշխատանքեր կատարվել բնագծերը կառուցելու և ամրանալու համար, ուղղակի աներևակայել է շատ կարճ ժամանակահատվածում, և դա արել էին բացառապես նրանց ջանքերի արդյունքում, ես սա ուզում եմ շեշտել, պետության կամ կենտրոնական իշխանությունների կողմից գետ մեկ լումայի, գետ մեկ, չգիտեմ, ուշադրություն նույնիսկ չի եղել, ամբողջությամբ իրականացվել են համայնքապետերի օժանդակությամբ, և նրանք են ամեն ինչը կազմակերպել ամբողջությամբ, իշխանությունը և պատգամավորներն, որ այսօր նստած են ազգային ժողովում, հատկապես Սյունիքից ընտրված, դրա մասին շատ լավ գիտեն, և ցավալիորեն նրանք մեծ հաշվով փաստորեն ջարդում են այսօր այն հավանական դիմադրությունը, որ կարող է կազմակերպվել Սյունիքում, եթե որոշակի զիջումներ նախապատրաստվեն։ Դուք նշում եք, որ կազմակերպեցին նաև ինքնապաշտպանական այդ բնագծերի կառուցումը, հենակետեր է, բայց մենք գիտենք, որ նաև ևս մի գործ են արել, օրինակ Գորիսի քաղաքապետարանը աջակցում էր մեր զոհված հայրենակից եղբայրների աճյունների տեղափոխմանը Ստեփանակերտից Գորիս, այնուհետև որքան հասկանում ենք Երևան, այդ գործն էլ էին իրենք անում։ Դա անում էին Շուռնուխում, երբ մարդիկ ուղղակի տնավեր էին եղել համայնքապետ Արուշ Արուշանյանի և այլ բարերարների կողմից, նոր տներ էին կառուցվում, և պարզապես աջակցում էին, իսկ գիտեք հիմա Արուշ Արուշանյանին ինչի համար են քրեական հետապնդման ենթարկում, բացի նրանից, որ նրա նկատմամբ հարուցված է 30 գործ, վերջին 31-րդը, որի արդյունքում նա այս պահին կալանքի տակ է գտնվում, այն մասին էր, որ Արուշ Արուշանյանը, այսպես ասած, փորձել է կաշարկ տալ ընտրությունների մասնակցելու համար, և դա այդ կաշարկը տվել է ամիսներ առաջ, ենթադրաբար ուզել է կաշարկ տալ ամիսներ առաջ, ընդ որում Արուշ Արուշանյանը որպես Գորիս համայնքի ղեկավար ընդամենը սոցիալական աջակցություն էր տրամադրում։ Խոսքը խոստման մասին է, որ տվյալ մարդկանց մենք պատրաստ ենք օժանդակելու, օգնելու որպես համայնք։ Որպես համայնքի ղեկավար, այսպես, այո, համայնքապետարանը սոցիալական աջակցություն էր տրամադրում այն մարդկանց, ովքեր դրա կարիքն ունեն, հատկապես պատերազմից հետո։ Բայց այդ սխեման մենք գիտենք, որ նախկինում էլ տարբեր տեղեր կիրառվել է ընտրություններից առաջ, որ որպես համայնք լինի խոշոր քաղաքների, Երևանի թե այլ քաղաքների վարչական ղեկավարները, որ ասֆալտապատեն, կոգնենք ընտրություններից հետո, սխեման հասկանում եք ինչպիսին։ Ես հասկանում եմ, բայց եթե նույնիսկ դուք համեմատեք ընդհանրապես Գորիս համայնքի տրամադրված սոցիալական աջակցությունը և Սյունիքի մարզպետարանի կողմից տրված աջակցությունը, ուղղակի անհամեմատելի են, որովհետև Սյունիքի մարզպետարանի կողմից տրված աջակցությունը անհամեմատ շատ ավելի մեծ է, եթե այդ համատեքստում ենք նայում, բայց դու գիտեք, որ նաև Գորիսը ամենաշատ ուժած համայնքներից մեկն էր պատերազմից հետո, բազմաթիվ մարդիկ կորցրել էին իրենց արոտավայրերը, իրենց տեխնիկաները մնացել էր արդեն թշնամու վերահսկողության ներքո, բազմաթիվ խնդիրներ, և այո, համայնքապետարանը հատկապես պատերազմից հետո ավելի մեծացրել էր իր աջակցության ծրագրերի քանակը, և ծավալ է, և դա բնական է, տրամաբանական է, չէ, և տեսեք ոնց է ստացվել, որ ցուցմունք են կորզել, ստիպել, որ գրի հատկապես Քարահունջի վարչական շրջանի ղեկավարը, Տիկին Ավետյանին երկար ժամանակ կալանքի տակ պահելուց հետո նրա վրա ճնշումներ են գործադրել, առաջին ցուցմունքում որևէ բան չի նշել, կարծես թե երկրորդում էլ չի նշել, և միայն երրորդ ցուցմունքից հետո ցուցմունքում գրում է, որ այո, պարոն Արուշանյանի հետ որոշակի պայմանավորվածություն կար, և այլն, և այլն, այսինքն բոլորս էլ հասկանում ենք, և ընդ որում այդ ցուցմունքը գրելուց հետո հաջորդ օրը Տիկին Ավետյանին բաց են թողնում,
իսկ նրա փեսային էլ ուղղակի կարիերային նոր առաջխաղացման հնարավորություններ են ընձեռում։ Սա ակնհայտ հասկանալի է, թե որտեղից է գալիս եւ ուր է գնում։ Այո, Տիկին Ավետյանի նկատմամբ հատուկ ճնշումներ են գործադրել եւ վերջինի ստիպելով որ ուղղակի ցուցում գրի պարոն Արուշանյանի նկատմամբ եւ հենց այս գործի շրջանակներում է որ այսօր կալանքի տակ է գտնվում պարոն Արուշանյանը։ Սա ակնհայտ քաղաքական գործընթաց է։ Իսկ ինչ վերաբերում է օրինակ Մխիթար Զաքարյանին, պարոն Զաքարյանին մեղսագրվող արարքը տեղի ունեցել 2017 թվականին։ Ես դեռ չեմ խորանում գործի դետալների մեջ, այսօր պարոն Մինասյանն էլ ամբյոնից խոսեց գործի սնանկության մասին իրավական ասպեկտում, բայց եթե որևէ խախտում դուք այդտեղ տեսել էիք, 2017-ին է դա տեղի ունեցել, այսօր 2021 թվականն է, այս վերջին մի քանի տարիների ընթացքում, բա ինչ էիք անում։ Եթե այդ խնդիրները կան, ինչու հիմա որոշեցիք անել, ընտրություններից հետո, այն ժամանակ, երբ ընտրություններից նաև այս ամբողջ ընթացքում հասկանալի էր, թե համայնքապետերն ինչպիսի դիրքորոշում ունեն։ Սա ակնհայտ քաղաքական հետապնդում էր, հակառակ դեպքում, եթե իրավական լիներ, ապա վերջին մի քանի տարիների ընթացքում որևէ կերպ այն դրսևորում կունենար։ Դուք խոսեցիք, որ հիշատակեցիք Սյունիքում անցկացվելիք, անցկացվող այդ ստորագրավակին ի աջակցություն համայնքապետերի կալանավորված, հունիսի 20-ից հետո էլ ԿՊԱ-ականները օրինակ պարբերաբար կրկնում են, որ սյունեցիները քվեարկությամբ են ցույց տվել, թե որքանով է վերածնվող Հայաստան կուսակցությունը, Հայաստան դաշինքը վստահություն ներշնչում հենց սյունեցիների մոտ։ Քվեարկության արդյունքը ձեզ համար զարմանալի է։ Քվեարկության արդյունքները տարբերվում էին մեր ունեցած պատկերացումներից, սա չի կարելի ժխտել։ Միևնույն ժամանակ ես բազմաթիվ առիթներ ունեցել եմ ասելու, որ առանց զինվորականների քվեարկության, առանց վարչական ռեսուրսի եւ ոստիկանական բազմաթիվ ներկայացուցիչների հնարավոր չէր ստանալ այն պատկերը, որ ստացանք ընտրությունների արդյունքում։ Այո, եղել են եւ նաեւ կրկնակհվեարկություններ, շրջիկ խմբեր, բայց զինվորականների, ոստիկանական ուժերի եւ վարչական ռեսուրսի արդյունքում մենք ունենք այն պատկերը, ինչ ունենք այսօր։ Բայց կարծում եմ այստեղ թյուրընկալում կա, հատկապես իշխանության ներկայացուցիչների կողմից, որովհետեւ մի բան է համայնքի ընտրությունները եւ մի բան է համապետական ընտրությունները, որովհետեւ 2018 թվականին գոնե մեկ օրինակ, ցցուն օրինակ նրանք կարող են իրենց աչքի տակ ունենալ եւ հստակ հասկանալ, որ սրանք տարբեր գործընթացներ են։ Օրինակ 2018 թվականին, երբ այս իշխանությունը իր հեղինակության պիկի վրա էր, Կապան համայնքում չհաղթեց իշխանության ներկայացուցիչը, հաղթեց Գևորգ Փարսյանը, որը անկուսակցական էր, որևէ ուժին չէր հարում, եւ հետեւաբար դժվար է ասել, որ եթե այս պահին իրենք իրենց ձայնը սյունեցիները տվել են, ենթադրեն քաղաքացիական պայմանագրի կուսակցությունը, ապա համայնքային, վաղ համայնքային ընտրություններում այլ պատկեր կարող է չլինել։ Իհարկե այլ պատկեր է լինելու, ես ձեզ դա վստահեցնում եմ։ Եվ ավելին, վստահություն ունեմ, այս պատկերն են ներեցեք այնպեսին լինելու, վերջո այնտեղ զինվորականներ չեն քվեարկել, համայնքային ընտրություններն արդեն բացարձակ այլ են լինելու, եւ այս համատեքստում, այս լույսի ներքո պետք է լրիվ այլ պատկեր տեսնել։ Բայց դրա հետ մեկտեղ ես օրինակ վստահություն ունեմ, որ պարոն Արուշանյանին կալանքի տակ են պահելու այնքան ժամանակ, մինչեւ ենթադրենք հոկտեմբերին Գորիս համայնքի ընտրությունները ավարտվեն, որովհետեւ շատ լավ են հասկանում, որ եթե պարոն Արուշանյանը ինչ տեխնատությունն առաջադրի, անկասկած ինքը հաղթելու է այդ ընտրություններում։ Եվ հետևաբար փորձում են իզոլացնել քաղաքական առումով, ի վերջո քաղաքական հետապնդում ասելով ինչ ենք հասկանում, նախ հաշվեհար դար քաղաքական այլախոհների նկատմամբ, ինչպես նաև իզոլացում քաղաքական գործընթացներից, որպիսի իշահ իրեն ծառայեն այդ գործընթացները։ Հետևաբար ես կարծում եմ, որ այո, համայնքապետերին, հատկապես պարոն Արուշանյանին հնարավոր է ավելի երկար պահեն կալանքի տակ, մինչև Գորիս համայնքի ընտրություններն ավարտվեն։ Դարձել ուշադրության կենտրոնում պահենք ազգային ժողովի այսօրվա առաջին նիստը, խորհրդարանի նախագահի ընտրությունն էլ բավական երկար տևել, առաջադրված Մխիթար Զաքարյանի, Արթուր Սարգսյանի տեկնացումները ներկայացնողները պատասխանել են բազմաթիվ հարցերի, Արծիկ Մինասյանը եւ Հայկ Մամիջանյանը, ընդ որում նաեւ ներկայիս իրավիճակին վերաբերող հարցեր են տրվում նաեւ ձեր խմբակցության կողմից, սա հատուկ է արվել։ Տեսեք, նախ պարտադիր, որպես տեկնացուներ
Լավ, նախ որպես падգամավորներ վերջիններս պետք է ներկա գտնվեին ազգային ժողովի դահլիճում, բայց այնուհետև եւ նրանք առաջադրվել էին ազգային ժողովի նախագահի պաշտոնում, նրանք պարտավոր էին ապահովել մեր падգամավորների ներկայությունը եւ նրանք պետք է խոսեին, բայց քանի որ այդ պահին հասկանալի էր, որ նրանք իշխանությունը մտադրված չէ բերել падգամավորներին մեր խոսքս Մխիթար Զաքարյանի եւ Արտուր Սարգսյանի մասին է, հետեւաբար մենք փորձեցինք մեր հարցերը նախել պարոն Մինասյանին եւ պարոն Ամիջանյանին։ Դե Պաստորեն այս իշխանությունները գնում են այն ճանապարհով, որ այսօր Ալեն Սիմոնյանը, ընտրվելով ազգային ժողովի նախագահ, ոչ լեգիտիմ ընտրված նախագահ է, որովհետև մյուս երկու տեխնացուների ներկայությունը ապահովված չէր։ Նրանց հարցեր տալու եւ նրանց պատասխանները լսելու հնարավորություն չունեինք եւ վերջիներս փաստորեն զրկվել էին ընտրելու եւ ընտրվելու իրավունքից։ Հետեւաբար այս ամբողջ գործընթացը չի կարող օրինականության սահմաններում դիտվել, սա այս ամբողջ գործընթացը լուրջ խնդիրներ ունի լեգիտիմության հետ եւ մենք նաեւ այս հարցով պատրաստում ենք դիմել համանդրական դատարան։ Կարևոր հայտարարություն այստեղ ունեցիք։ Այս խորհրդանում բավական թեժ է լինելու այդպիսի տպավորությունը այս ամենից, դուք էլ եք դա որքան հասկանում եմ կանխատեսում։ Աշխատանքը բավական ծավալուն կլինի նաև ձեր խմբակցության։ Այո, ի վերջո մենք չենք եկել խորհրդարան հարմարվող ուղակի ընդդիմություն լինելու համար, մենք տեսել ենք, թե ինչպիսին է այդ ընդդիմությունը նախորդ խորհրդարանում, մենք նման տրամադրվածություններով չենք եկել, մենք գիտենք երկրին ինչ խնդիրների առջև է կանգնած եւ այս իշխանությունները, որ ամբողջ ճգնաժամն են ստեղծել մեր երկրի համար, չեն կարող առաջարկել լուծումներ այդ ճգնաժամից դուրս գալու համար եւ օր առաջ պետք է հասցնենք նրան, որ այս իշխանությունները հրաժարական տան եւ հեռանան։ Դա կարվի մեր ժողովրդի հետ խոսելու, նրանց բացատրելու եւ այս իշխանությունների թերությունները ավելի վառ կերպով ցուցադրելու միջոցով։ Խորհրդարանի նախագահության ընտրության գործընթացի ենք ականատես, ազգային ժողովի նախագահ խորհրդարանի խոսնակը ընտրվեց, փոխնախագահի փոխնախագահների ընտրությունը դեռևս արջևում է, փոխնախագահի ընդդիմության թեկնածուի ընտրությունը արդյոք մեծամասնությունից խոչընդոտների չի հանդիպի։ Մենք դա վաղ իհարկե դրան ականատեսը կլինենք, չեմ կարող ասել ինչ սցենարով զարգացումները կընթանան, բայց կուզենայի մեկ այլ դիտարկում անել։ Այսօր համացանցում տարբեր մասնագետներ, քաղաքական գործիչներ կարծիք էին հայտնում առ այն, որ եթե մենք տապալենք փոխոսնակի, խոսքս ընդդիմադիր փոխոսնակի ընտրության հարցը, ապա ուղղակի օրակարգը առաջ չի գնա եւ մեծ հաշվով ճգնաժամի առջև կարող ենք կանգնել, միջդեռ որևէ ճգնաժամ լինել այդտեղ չի կարող։ Նրանք կարող են ուղղակի դատարկ թողնել ընդդիմադիր փոխոսնակի այդ օրակարգը եւ ուղղակի առաջ անցնել, եւ մենք որևէ հարց այստեղ չենք կարող լուծել։ Եվ այն մարդիկ, ովքեր ասում են, որ մենք չպետք է հարմարվողականություն ցուցաբերենք եւ չպետք է որևէ պայմանավորվածություններ ունենանք իշխանության հետ, այո, ես ասում եմ, մենք որևէ պայմանավորվածություններ չունենք, բայց պետք է հասկանալ, որ եթե դու գնում ես ազգային ժողով, պետք է ամբողջությամբ օգտագործես այն գործիքակազմը, որ քեզ տրամադրում է ազգային ժողովը։ Իսկ փոխոսնակը, օրինակ, խորհրդում ներկայացվածություն ունի եւ կարող է լրացուցիչ լծակներ ունենան նաև խորհրդում որոշակի հարցերի քննարկման համար։ Հասարակությունում նաև մինչ ընտրություններն էին ասում եւ ընտրություններից հետո օրինակ ասում են մանդատները մի վերցրեք ընդդիմադիր խմբակցություններին, Հայաստանին եւ պատիվ ունեմին, բայց ի վերջո բացատրվեց, թե ինչու պետք է խորհրդարանական մանդատները վերցնել եւ այնտեղ խորհրդանում աշխատել։ Իհարկե։ Խորհրդարին ինչպես պետք է ի վերջո նաեւ բաշխում արվի մշտական հանձնաժողովներում, ինչ եք դուք այդտեղ ակնկալում։ Դե իրականում դա դոնթի բանաձևով տեղի ունեցող գործընթաց է, այսինքն առաջին երկու հանձնաժողովներն ընտրում են իշխանություն, ընտրում է իշխանությունը, երրորդը ընտրում ենք մենք, հաջորդ երկուսը իշխանությունը, հաջորդը մենք, այսինքն կա հստակ գործընթաց, թե դա ինչպես է տեղի ունենալու, ավելի մանրամասը մենք վաղը կարծում եմ ականատեսը կլինենք այդ ամբողջ գործընթացներին։ ԿՊԱ-ական մեծամասնությունը բավական անակնկալ նախաձեռնել է 44 օրյա Արցախյան պատերազմի հանգամանքների քննության համար հատուկ քննիչ հանձնաժողովի ստեղծումը, դրա մասին նախորդ ամիսներին բազմիցս ընդդիմությունն է խոսել է, թե 7-րդ գումարման խորհրդանական ընդդիմադիր ուժերն են խոսել, թե արտախորհրդանական ուժերը, այդ թվում նաև ձեր ներկայացրած Հայաստան Դաշինքի մաս կազմող ուժերը, ինչու հենց հիմա իշխող ուժը գնաց այդ քայլին,
Ինչով է սա բացատրվում։ Տեսեք, իշխող ուժը հավանաբար մենք մեր տարբեր հայտարարություններ հավանաբար լսել են եւ լավ քաջատեղյակ էին, որ մենք հանդես են գալու նման առաջարկով։ Ի վերջո նման հանձնաժողով ստեղծել կարող էր միայն ընդդիմությունը, որովհետեւ իշխանությունը, ով մեղավորն ու հիմնական պատասխանատուն է 44-օրյա պատերազմի եւ դրա հետևանքների, չի կարող ինքն իրեն քննել։ Այսինքն ինչպես եք պատկերացնում, դուք պատկերացրեք ցեղասպանության համար Թալիաթը հանձնաժողով ստեղծեր եւ փորձեր քննել ցեղասպանության ամբողջ մանրամասնությունները։ Դա ինչպես է հնարավոր։ Առհասարակ դա հնարավոր չի։ Հետևաբար հանցագործը չի կարող ինքն իրեն քննել։ Այս դեպքում պետք է շատ լավ հասկանալ, որ այս գործիքակազմը ընդդիմությանը տրվող գործիքակազմ պետք է լիներ, եւ միգուցե միայն այն դեպքում, երբ տվյալ հանձնաժողովը, որը ձևավորվելու է անվտանգության հանձնաժողովի դիրույթում, պետք է ղեկավարի ընդդիմության ներկայացուցիչը, հակառակ դեպքում ուղղակի անիմաստ գործընթաց է ստացվում։ Գործընթացը այդ հանձնաժողովի կազմման կսկսվի, կհասկանանք, թե ինչ է տեղի ունենում, սակայն տեսեք, քաղաքականները նաև ասում են, որ նաև արտախորհրդարանական ուժերը կարող են մասնակից լինել քննիչ հանձնաժողովի աշխատանքին կամ ձևավորմանը, չենք հասկանում դեռևս ինչ ձևաչափում է դա լինելու, ինչպես դուք կհասկանաք այս ամենը։ Ինձ համար էլ է դժվար բացատրել, անկեղծ ասած, օրինական հիմքն էլ չգիտեմ ինչպես են իրենք մեկնաբանելու, որովհետև գիտեք 7-րդ գումարման ազգային ժողովում կար առաջարկ պարիտետային հանձնաժողով ստեղծելու, որտեղ այո ներգրաված կլինեին ինչպես խորհրդարանական ուժերը, այնպես էլ արտախորհրդարանական ուժերը, եւ կար հստակ համամասնություն, որտեղ իշխանությունը մեծամասնություն չէր կազմի։ Միջդեռ այս հանձնաժողովը, որը ստեղծվելու անվտանգության հանձնաժողովի դիրույթում, այսինքն այդ կազմում, որտեղ մեծամասնությունը լինելու են իշխանության ներկայացուցիչները, ես դժվար եմ պատկերացնում, թե արտախորհրդարանական ուժերն առհասարակ ինչպես պետք է ներգրավեն ազգային ժողովի մշտական հանձնաժողովում ձևավորված հանձնաժողովի աշխատանքներին։ Սա շատ բավականին բարդ է պատկերացնել, բայց խոսքը ո՞ր ընդդիմադիրների մասին է, կամ ո՞ր արտախորհրդարանական ուժերի մասին է, այն մարդկանց, ովքեր պարզապես հարում են այս իշխանություններին։ Ուղղակի արբանյակ կուսակցություններն են այս իշխանությունների։ Հետևաբար այն պնդումը, որ արտախորհրդարանական ուժերը կներգրավեն եւ ավելի արդար եւ համակողմանի քննություն կգնա գործընթացներին, իրականությանը չի համապատասխանում։ Դուք պատկերացրեք, ինչքան իշխանության ներկայացուցիչ կա, նույն այդքան էլ նաեւ այլ ուժերի ներկայացուցիչներ են լինելու, ովքեր նույն դիրքորոշումն են ունենալու, ինչ գործող իշխանությունը։ Դուք Սյունեցիք, հաստենք անդրադառնալ նաեւ Սյունեքին այլ ձևաչափում, ինչ իրավիճակ է այժմ ի վերջո Սյունիքի սահմաններին, ինչից եք դուք տեղյակ։ Սյունիքում արդեն 2 ամսից ավել է տեղակայված են 1000-ից ավել զինվորականներ Սևլիջի շրջանում եւ այնտեղից որևէ մմ հետ չեն գնացել։ Ավելին, բավականին ամրանում են, տեղակայվում են։ Դուք հավանաբար նաեւ Ալիևի հայտարարություններն եք լսել առայն, որ այդ հողերը մեր հողերն են եւ այնտեղից մենք որևէ տեղ շարժվել չենք պատրաստվում։ Ավելին հայտարարում են, որ Զանգեզուր արևմտյան, կա արևելյան Զանգեզուր եւ Սայլ արևմտյան Զանգեզուր, ներ հասարակ Հայաստանն են արևմտյան Ադրբեջան անվանում, եւ այդ հռետորաբանությունը, ռազմաշտենչ հռետորաբանությունն իհարկե մեզ համար խիստ մտահոգի չէ։ Իրավիճակը որևէ կերպ դեպի դրական նկարագրել բնականաբար չի կարելի։ Ավելին, տարբեր միջադեպեր են գրանցվում, հատկապես Կապան-Գորիս ճանապարհին։ Վերջին միջադեպը, որի մասին լայն հանրությունն արդեն տեղյակ է, այն էր, որ պետեկամուտների ծառայության մեքենաներից մեկը Գորիս-Կապան ճանապարհին անցնելիս ադրբեջանցիները պարզապես քարեր են նետել մեքենայի վրա, որոշակի խնդիրներ ստեղծելով մեքենայի եւ այնտեղ գտնվող անձնակազմի համար։ Այսինքն նման իրավիճակներ կարող են ամեն վարքյան լինել։ Ես էլ չեմ ասում, որ տեղ համայնքում օրինակ ադրբեջանցիներն իջել եւ ասել էին, որ այստեղ այլևս արոտավայրերում աշխատանքներ դուք այլևս չեք կարող կատարել, հովին վերցրել, ծծել, հետո նորից հետեր եկել հովիվը։ Այսինքն այս ամբողջը այն իրականությունն է, որում սյունեցիներն ապրում են, եւ որևէ գրամ, որևէ մմ առաջընթաց դեպի դրական մենք չունենք։ Սյունիքում տնտեսական սոցիալական հարցերը այժմ ինչ մակարդակի են, ինչպես են լուծումներ տրվում, գիտենք, որ նախ պատերազմից հետո այս ամիսների ընթացքում սոցիալական բազմաթիվ հարցեր են ծառացած նաև Սյունիքում առաջին հերթին։ Այո, խնդիրներ կան, որոնք մասամբ փորձում են լուծումներ ստանալ, բայց հիմնական խնդիրները մնացել են։ Օրինակ, մարդիկ, ովքեր իրենց արոտավայրերն են կորցրել, դեռևս ամբողջությամ փոխհատուցումներ չեն ստացել։ Մարդիկ, ովքեր իրենց, օրինակ, այդ նույն արոտավայրերում
տեխնիկային օգտագործում եւ այդ տեխնիկան լիզինգով կամ տարբեր այլ վարկերով ձեռք էին բերել։ Հիմա արոտավայրերը չկան, տեխնիկան մեծ հաշվով տեղ չունեն կիրառելու, բայց այդ վարկերը ստիպված են մուծել եւ այստեղ մեծ խնդիրներ են առաջանում, կամ անասունների հետ կապված արդեն շատ արագ փորձում են վաճառել, չնայած որոշակի գյուղ վարկերով էին վերցրել։ Մի խոսքով, սոցիալական խնդիրները բազմաթիվ են, որոնց լուծումները դեռ չկան, մարդիկ շարունակում են բարդ պայմաններում ապրել առանց վարկային այդ նոր հնարավորությունները, այսինքն եթե նույնիսկ որոշակի ժամանակահատվածով կասեցվել էր, ապա հիմա այլևս չի կասեցվում եւ մարդիկ ստիպված են վճարումները կատարել եւ չգիտեն էլ թե հաջորդիվ ինչ է լինելու, որովհետեւ հիմա ավելին սպասում են, որ հերթական զիջումներն են լինելու հողային, ինձ հաճախ են զանգում եւ հարցնում, մենք լավ այս հատվածում ինչ եք կարծում, անվտանգ կլինի, եթե մենք գյուղատնտեսական աշխատանքներ կատարենք, եւ երբ ասում են անվտանգի նկատի չունեն բացառապես ֆիզիկական անվտանգությունը, նաեւ ի նկատի ունեն, եթե մենք այդ հողատարածքում ներդրում կատարենք, կարող են մեկ էլ մի օր գանք ու ասեն, որ այս հողերը ձերը չի եւ մենք նորից բանկի հետ մնանք մենմենակ, մեր վարկերի հետ մնանք մենմենակ, եւ պետությունը որևէ արժանդակություն այս առումով մեզ չկարողանա տրամադրել։ Այն պողպատյա մուրճը, որը թափարվում էր Սյունիքի ուղությամբ, դրանից բացի այժմ այլ ավելի առարչական գործիքներ այնտեղ չեն կիրառվում։ Մուրճն իհարկե կարող է նաև առարչական գործիք լինել, այլ հարց է թե ում ձեռքին է այն գտնվում։ Ցավոք, այո, մուրճը որպես կամ պողպատյա մանդատն առհասարակ, որի մասին հաճախ սիրում են խոսել այս իշխանության ներկայացուցիչներն, ուղված է բացառապես քաղաքական հաշվեհարդարներ իրականացնելու։ Դուք գիտեք նաև, որ բղնձամոլիբդենային կոմբինատում են երկար քննություն իրականացնում, այնտեղ խոզարկություններ են տեղի ունեցել, բռնագրավումներ եւ այլն։ Այս գործընթացը դեռևս շարունակական բնույթ է կրում եւ ուղղակի չեն էլ հասկանում, թե ինչպիսի մեծ վարկանշային անկում կարող է ունենալ Հայաստանը տնտեսական ներդրումների տեսանկյունից, բայց այդ մուրճն օգտագործում են, այո, սեփական երկրի ներսում, սեփական երկրի քաղաքացիների նկատմամբ եւ պարզապես քաղաքական հետապնդումներ իրականացնելու համար, միջդեռ պետք է իրական թշնամիների դեմ այն ուղղել։ Շնորհակալ եմ Տիկին Գրիգորյան հարցազրույցի համար։ Զրուցեցի Նորընտիր 8-րդ գումարման ազգային ժողովի Հայաստան խմբակցության պատգամավոր, վերածնվող Հայաստան կուսակցության փոխնախագահ Աննա Գրիգորյանի հետ։ Thank you.